Բույանջան ըն գիլասը նյամուարա։ Ըն, վեկա։ Չես ուտում բիձիկը կուտի։ Պուպուշ ձիուկ, բիձիկի մասին ես մտածում ապրես։ Բա մի հետել ինձ մի համով պյան առաջարկի էլի, քու աղբերն եմ, կենա կամ տյու ես ուտում կամ սիրալ նրան փայ ես անում։ Այ տյու ես ընկճվել, ստի ահագին վիշնի ա մնացել, արի վիշնի տամկե։ Չեմ ուզում աղբեր, էդ թթվաշան դերը քեզ պահի։ Լավ ա էլի, էդ քաղցր բաները տյու ես ուտում, թթուն ինձ տալի։ Ըն ես մինն էլ։ Ահա, էդ մի այդ է գցի, ահա, այդ էլ ա լավ, էդ մինն էլ տու։ Ահա, ապրես։ Հթա էլի քեզ լավ պաներ տվին, ասում չես մի քանի հատ էլ իմ աղբորը տամ։ Ա դե ես ինչ անեմ, որ դու գյուղատնտեսությունից զրո ես, տենեմ չես, որ ես անդերնի սերմացու են, արա։ Վա։